Christos Haria Vimerelots. Օրնյալ է մեր տիրոջ բարավոր հարությունը։ Շատ ուրախ եմ, սիրելի քույր եղբայրներ, որ այսօր ձեր մեջ եմ, ձեր հետ եմ։ Մանավանդ այս հրաշալի բարավոր օրը, մեր տիրոջ հարության օրը, որ այսօր այս սքանչելի երգերով օրնաբանեցինք Աստծուն, և մենակ ստեղ գտնվողներս չենք, որ այդ բանը անում ենք։ Այսօր ամբողջ աշխարհում մեր շատ քույր եղբայրներ տարբեր լեզուներից, ազգերից ու ցեղերից գովում և օրնում են Աստծուն այս հրաշալի դեպքի կապակցությամբ, և մենք այդ ամբողջության մի մասն ենք։ Մեր տիրոջ Սուրբ Մարմնի, Սուրբ Եկեղեցու մի մասը, որ այսօր այս դահլիճում հավաքված ենք, որ փառաբանում ենք Աստծուն, և եկել ենք նրան երկրպագելու իր համար, որ ինքն է մեր Աստվածը, որ միակ կենդանի Աստվածն է, և որ իր որդուն Հիսուս Քրիստոսին ուղարկելով աշխարհ հարություն տվեց մեռելներից, և այս դեպքերը ունեին կանխագուշակում և շարունակություն, որ այսօր մենք ենք, սիրելի քույրեր, եղբայրներ։ Մեզանից յուրաքանչյուրս, որ այսօր ստեղ նստած ենք, դա հարության վառապացույց է, մի դեպքի, որ 2000 տարի առաջ կատարվել է, բայց այսօր հավատացողներ կան դրան, և այսօր մենք այստեղ ներկա ենք, և ասում ենք, «Փառք ես Հիսուս Քրիստոս քո հարության համար, օրհնյալ ես դու»։ Երեք ճրագալույցի պատարակին եկեղեցում էի, ծնկի է եկել, և մի հատ տեսարան հիշեցի 92 թվականից, երբ մամաս աղոթքի էր գնում, ասեց, «Այսօր քահանա է գալու եղբայրակության աղոթքին, դու էլ արի»։ Գնացի, և իմ համար մի բան շատ դժվար էր, որ վերջում Տեր ողորմյայի ժամանակ բոլորը ծնկի եկան ու զարմացել է, թե ինչի են ծնկի եկել, ես քահանայի առջև, ինչ կարիք կա։ Եվ մեղա եկա երեք, էլի եմ մեղա եկել, երեք էլ նորից մեղա եկա, որ մենք անբարիշտ անորեն մարդիկ ենք եղել, և Աստված մեզ սիրելով, մեզ ներելով կանչել է, լսել այն մարդկանց աղոթքները, ովքեր օրեր, ամիսներ, տարիներ շարունակ մեր համար աղոթք են արել, որ մենք դառնանք ճշմարիտ լույսին, մեր չար ճանապարհներից հետ դառնանք։ Եվ փառք Աստծու, որ գալիս է ժամանակ, գալիս է մի պահ, մի գուցե, և այդ պահը քո համար բեկումային է, և դու կանչում ես Հիսուսի անունը, հարության Հիսուսի, մեկի չէ, որ մեռել է ու մնացել է գերեզմանում, այլ մեկը, որ հարությունը առել և բարեխոս է Հոր Աստծո աջ կողմում, և իրա արյունը գալիս է մեզ լվանալու մեր մեղքերից։ Եվ հաջորդ բանը, որ հիշեցի 94 թվին, այդ օրը տենց գնացի, այդ ծնկի գալու հետ կապված խնդիր էր իմ մեջ, այդ հպարտությունը վատ բան է, որ մեր մեջ կա, անհավատ ժամանակ, և երբեմն ցավոք սրտի շարունակում է մեզ ուղեկցել նաև հավատքի կյանքում, ինչից պետք է, որ շատ աղոթք անենք, որ ձերբազատվենք։ Եվ հիշեցի 94 թվին, երբ որ մեր ավագ եղբայրը, Համլետ եղբայրը ինձ հրավիրեց աղոթքի, ես եկա այս կողքի դահլիճը, իմ մեջ ամեն ինչ, այնտեղ շատ պատճառներ էի մանգալի աղոթքին չգալու, բայց վստահ եմ, որ շատերը աղոթում էին, որ ես դարձի գամ։ Եկա ու նայում էի, նստած էին մարդիկ, դահլիճը ամբողջությամբ լեփլեցուն էր, և նայում էի, որպեսզի ծանոթ մարդիկ չլինեն, հանգարճ չտենան, ես եկել եմ աղոթքի։ Գնացի վերջում մի տեղ նստեցի, և Համլետ եղբայրը պատգամ էր տալիս, և ասում էր, որ մեղքերի թողություն կա, մեր հայրիկը, որ հարցրեց, նույն հարցերը իմ մեջ պտտվում էին այդ ժամանակ,
Արդյոք հնարավոր է, որ Աստված ների իմ մեղքերը, ճիշտ այս 70 տարեկան չէի, 18-19 տարեկան էի, բայց այդ նույն հարցերը կային իմ մեջ, և քարոզի ընթացքում բոլոր հարցերի պատասխանը լսեցի, որ որևէ մեղք չկա, որ Աստված չի ներում. Հիսուսի արյունը մեզ բոլոր մեղքերից մաքրում է, և Սատանան մտքեր է բերում, որ այս մեղքը հնարավոր է Աստված չկարանա ներ, եսի շատ մեծ մեղք է, այո, կան, շատ մեծ մեղքեր կան, բայց Հիսուսը դրա համար է խաչվել, Հիսուսը սուրբ ու արդար մեր Տերը առանց մեղքի իրա վրա վերցրեց մեր մեղքերի պատիժը, բոլոր մեղքերի, և այդ օրը ես հավատացի Հիսուսին, ես իրան փնտրում էի, բայց չգիտեի, որ ես իրան եմ փնտրում, ես ազատություն էի փնտրում, որտև խիղճս տանջում էր շատ արարքների համար, որ գործել էի, բայց չունեի լուծում այդ հարցերի, չգիտեի, որտեղ պետք է այդ մեղքերի հարցը լուծվի, չնայած, որ մկրտված է եկեղեցում, բայց եկեղեցուց կտրված կյանքով եմ ապրել, և այդ օրը նորից հնարավորություն ունեցա ուխտս նորոգելու Աստծո հետ, և աղոթք անելու վերջում իհարկե էլի չկարողացա գնամ առաջ, մյուսների նման համարձակ չէի, որ գնայի այնտեղ աղոթք անեի, ես իմ տեղում աղոթք արեցի, և Աստված լսեց այդ աղոթքս, և իմ կյանքը փոխեց, ոմանք չեն լսը երևի այդ վկայությունս, և վերջում, սկզբում, որ մտել էի ամաչում էի, վերջում բոլորին ուզում էի, պատմեի, թե ինչ լավ բան է հետս կատարվել, չնայած տենց լավ չէի հասկանում, ինչ է կատարվել, մեղքերից ազատվել ես ելի քույրեր եղբայրներ, ես հարության մեծ ապացույցն է մեր կյանքում, մենք ես երևի մի տասնյակ դեպքեր եմ տեսել, երբ որ մարդիկ կացկեղից բժշկվել են, մեզանից ավակները գուցե 100 կամ 1000, սրանք հրաշքներ են, որ Աստված մեր կյանքում անում է, սրանք սովորական բաներ չեն, բայց ինչ-որ առումով սովորական են, որտև սրանք մարմնի բժշկություն են, բժիշկները աշխարհիկ նույնպես օգնում են մարդկանց բուժվելու, բայց դեպքեր կա, որ Աստված միջամտում ներգործում է, բայց այս երկրի վրա որևէ մեկը սիրելիներ մեզ չի կարա մեղքերի թողություն տա, մեզ չի կարա հավիտենական կյանք և հավիտենական խոստումներ տալ, սա հասարակ բան չի, սա տիեզերքի պատմության մեջ, այս աշխարհի գոյության մեջ հարցեր են, որոնց պատասխանը միայն Հիսուսի մեջ կարելի է գտնել, դու կարող ես լինել աղքատ, դու կարող ես լինել հիվանդ, դու կարող ես ունենալ փող, առողջություն ունենալ, բայց մեղքերի թողություն և քավություն միայն Հիսուս Քրիստոսը մեզ կարա տա, սիրելիներ, սա ամենամեծագույն հրաշքն է ու պարգևն է, որ Աստված մեզ տալիս է, մեր հավատո հանգանակի մեջ, երբ որ մենք արտասանում կամ երգում ենք եկեղեցում, մի քանի տեղեր կա, որ հիշվում է հարության մասին, մենք ասում ենք, չարչարվեց, խաչվեց, թաղվեց, երրորդ օրը հարություն առավ, նույն մարմնով ելավ երկինք և նստեց հորաչ կողմում, գալու է նույն մարմնով և հոր փառքով դատելու ողջերին և մեռյալներին, հաջորդ տեղը ասում է, որ մենք հավատում ենք մեկ ընդհանրական եկեղեցու, մեռելների հարությանը, հոգիների և մարմինների հավիտենական դատաստանում, ուզում եմ ուշադրություն դարձնենք այս բաների վրա, որ հարության հետ միասին նաև ոնց որ մեր եկեղեցին մեզ ասում է, որ շատ լավ է, որ դուք հավատում եք հարությանը, իրոք, չնայած, որ այսօր էլ շատ մկրտված մեր հայ ազգությամբ հայ քույրեր, եղբայրներ դժվարությամբ են հավատում, միգուցե և այսօր իրանք շատ շատերը իրար ողջունել են, այս հրաշալի լուրը փոխանցել են իրար, բայց երբ որ անձնական, անհատական զրուցում ենք շատերի հետ, ոմանց կարծիքով դա մեր եկեղեցու ուսմունքի մեջ չի, անհավանական բանը թվում մարդկանց, որ մեռելները կարան հարություն առնեն, մենք ես բանի համար մեր
Կողքի մարդկանց համար պիտի աղոթքանենք, որտեղ էս առանցքային հարցը, որ որպես հավատի դրսևորում շատ կարևոր է, որ մարդիկ ունենան էս հավատը, միայն խոսքեր չլինեն, այո, իրոք կամ հեռելների հարություն։ Ոմանք մեզ ասում են, որ դա այլ ուղություններն են այդպես հավատում, բողոքական կամ չգիտեմ, ուրիշ հավատներ կամ չասեմ, մի խոսքով այլ խմբերի մարդիկ, բայց շատերը անտեղյակ են, որ մեր համար առաքելական եկեղեցու և մեր որպես եկեղեցու զավակներ, մենք իսկապես հավատում ենք, որ մեռելները պիտի կենթանանան։ Եվ դա մեր հավատո հանգանակի մեջ մենք խոստովանում ենք, դավանում և կրկնում ենք։ Նաև պետք է հիշենք, որ հարությունը իր հետ բերում է նաև դատաստան, ոմանց համար փրկության դատաստան, ոմանց համար ավիտենական դատապարտության դատաստան, քույրեր, եղբայրներ։ Եվ այս երկրի վրա մենք ժամանակ ունենք մտածելու այս մասին և մեր կյանքը համապատասխանեցնելու այն բանին, որ կարողանանք այդ դատաստանի առջև կանգնելուց, երբ որ մենք հարություն առնենք, փողի հնչվելով, և արդար դատավորը մեր Տերը, որ պիտի նստի այդ գահի վրա և գրքերը պիտի բացվեն և մեր գործերը գրված պիտի լինեն, դրանք կլինեն հարություն առած մարդու գործեր, թե երկրի վրա այս կյանքում մեռելի նման, անհավատի նման ապրած մարդու գործեր կլինեն։ Եվ մենք մեզ հանձնված այս Սուրբ գրքից, Աստծո խոսքից իմանում ենք, որ ինչ պետք է անենք մենք, որպես հարության զավակներ ապրենք այս երկրի վրա, ոչ թե քայլող դիակներ, անշունչ քրիստոնյաներ, այլ իրականում մեր փոխհարաբերությունները մարդկանց հետ, մեր սերն ու նվիրումը իրար նկատմամբ, մեր եկեղեցու նկատմամբ, մեր երկրի ու մեր ազգի պետք է արտացոլվի նաև մեր կյանքի մյուս ոլորտներում նույնպես, մեր և մեր ազգակիցների։ Ես հաճախ մտածում եմ, Հայաստանում կյանքը ուրիշ որակի ու ուրիշ մակարդակի կարա լինի, եթե մարդիկ մի փոքր հետևեն Աստծո խոսքին, մենք քրիստոնյաներս, հիմա մենք ենք էստեղ, որպես մի ընտանիք, մենք ուրիշ հարաբերություններ կարանք ունենանք, ուրիշ որակի իրոք մեր ընտանիքների մեջ, ես պատմեցի, ես 19 տարեկանում լսեցի Աստծո խոսքը, ես մեր երեխեքը, իրանք Աստված թողորնի ես բալիկներին, իրոք մեծ արտոնությունը, Աստծո սերն է, որ այսօր այս տարիքից կամ ավելի մանուկ տարիքից իրենք կարող են լսել Աստծո խոսքը, ներկա լինել եկեղեցու կյանքին, ծնողների հետ աղոթք անել։ Ես որ դարձի եկա, մամաս մի 4 ամիս հետո մահացավ, այդ 4 ամիսն է իմ կյանքում իրական հաղորդակցություն է եղել իմ ծնողի հետ, որտեղ դա իրական հոգևոր հաղորդակցություն է եղել, երբ որ ես իր հետ կարացել եմ աղոթեմ, երգեմ և Աստծուն պաշտեմ։ Մնացած այդ տարիները ես համարում եմ կորած տարիներ, որտեղ իմ կողմից շատ դառնություններ եմ պատճառել, և այդ հոգևոր ուրախությունը չեմ կարացել պատկերացնել, որ այդպես լավ բան է, որ կարելի է ընտանիքում երգել, աղոթել և Աստծուն փառաբանել այդ մաների համար։ Եվ մեզ մեր սիրելի առաքյալները, քույրեր, եղբայրներ ջան, իրանք ասում են, որ Քրիստոսի հարությանը հավատացող մարդիկ նոր կյանքով պետք է ապրեն։ Ուզում եմ մի փոքր հատված կարդամ Պողոս առաքյալի Կողոսացիներին ուղված թղթից, եթե Քրիստոսի հետ հարություն առաք, ուրեմն վերի բաները փնտրեք, ուր Քրիստոսը նստած է Աստծո աջ կողմում, վերի բաների վրա մտածեք, ոչ թե այս երկրի վրայինների, որովհետև դուք մեռաք ու ձեր կյանքը պահված է Աստծո մոտ Քրիստոսի հետ։ Երբ Քրիստոս մեր կյանքը հայտնվի, այդ ժամանակ դուք էլ նրա հետ պարքով պիտի հայտնվեք,
Ուստի ձեր երկրավոր անդամները սպանեք, բորնկությունը, բղծությունը, անսաց գիրքը, չար ցանկությունը և ագահությունը, որ կրապաշտություն է, որոնց համար Աստծո բարկությունը անհնազանդության որդիների վրա կգա։ Սիրելիներ, այս ուղերձը քրիստոնյաներին ուղված, բայց եթե ուշադիր հենց այս հատվածում նայում ենք, ասում է, որ Աստծո բարկությունը կգա այն մարդկանց վրա, ովքեր այս բաները գործում են, բայց այսի նաև ասում է, քրիստոնյաներն են գործում։ Եվ չի առանձնացնում այդ բարկությունը, ով որ անի, կապ չունի, հավատում է Աստծուն, թե չի հավատում, Աստծո բարկությունը գալու է այս բաները անողների վրա, որոնց մեջ մի ժամանակ դու քայլում էիք և ապրում էիք նրանց մեջ, բայց հիմա մի կողմ ձգեք դուք այն ամենը, բարկություն, սրտմտություն, չարություն, հայհոյություն, անհամեստ խոսքեր ձեր բերաններից, իրար սուտ մի խոսեք, հին մարդը իր գործերով ձեր վրայից հանեք, և հակեք այն նորը գիտությունով նորոգված իր ստեղծողի պատկերի պես, ուր հույն ու հրյա թլպատություն ու անթլպատություն բարբարոս սկյութացի ծառակամազը չկա, ապա Քրիստոս է ամենը ամեն բանի մեջ։ Ուստի Աստծո ընտրյալ սուրբերի և սիրելիների պես ձեր վրա հագեք գութը, ողորմությունը, քաղցրությունը, խոնարությունը, հեզությունը, երկայնմտությունը, իրար համբերելով և իրար ներելով, եթե մեկը մեկի դեմ տրտունջ ունենա, ինչպես Քրիստոսը ձեզ ներեց, նույնպես էլ դուք ներեք։ Եվ այս բոլոր բաների վրա սերը հագեք, որ կատարելության կապն է, ու Աստծո խաղաղությունը ձեր սրտերի մեջ թող թագավորի, որին դուք կանչվեցիք մեկ մարմնով և գոհացեք, Քրիստոսի խոսքը ձեր մեջ բնակվի առատապես ամեն իմաստությունով, իրար սովորեցնելու, խրատելու, սաղմոսներով և օրհնություններով ու հոգևոր երգերով ձեր սրտերի մեջ շնորհքով Աստվածը օրհնելու։ Ամեն ինչ, որ անում եք թե խոսքով և թե գործով, բոլորը Տեր Հիսուս Քրիստոսի անունով արեք, Աստծո ու Հորը գողություն մատուցելով։ Շատ հետաքրքիր է, որ մենք հավատացյալներս շատ տեղ պետքատանք մեր հավատին, հավատը, որը մեր ներսում է, որը ուղված է առաստված, որի միջոցով դուք մենք զգում ենք Աստծո ներկայությունը, այդ զգայական մասը շատ կարևոր է, ներքին վստահությունը Աստծո վրա, բայց առաքյալը ստեղ շատ այլ բաներ էլ է ասում, որ ունեն մեր հավատի արտաքին դրսևորումները, պիտի ունենան, մեր միմյանց հանդեպ սերը, հոգատարությունը, միմյանց խրատելու և սովորեցնելու ջանքն ու եռանդը։ Դուք որևէ մեկին մի անցորդի շատ դժվար ինչ-որ բան կսովորացնեք, բայց ձեր ընտանիքի անդամը ձեզ կամ դուք իրեն, եթե դուք իրոք ուզում եք սովորել կամ ձեր դիմացինը պատրաստ է ինչ-որ բան լսելու ձեզանից, դուք ունեք այդ հնարավորությունը։ Մենք քրիստոնյաներս ունենք այս առավելությունը, որպես մի համայնք, մի ընտանիք մենք պարտավոր ենք իրար օգնելու այս բանի մեջ, սիրելիներ, և մեր առաքյալը մեզ սովորեցնում այդ, և Հիսուսը աշակերտների հետ իր հարաբերությունը հենց դրա վառ օրինակ է, որ աշակերտները ինչու են աշակերտներ, որտև նրանք սովորում էին։ Մենք էլ պիտի սովորենք կենդանի գործերին հաղորդ լինելու, իրար բարձրացնելու, իրար խրատելու, իրար քաջալերելու և միմյանց սովորեցնելու Աստծո ճանապարհները, ինչու ոչ, որտև մեզանից յուրաքանչյուրը ունի շնորներ, որ միգուցե մեկ ուրիշի մեջ թույլ են, դրա համար ենք մենք կենդանի Աստծո մարմինը եկեղեցին մեկ ամբողջություն ենք դրանով, և նաև դրա միջոցով էլ, երբ որ մեր սերը տեսնեն միմյանց նկատմամբ, կփառավորեն մեր Աստծուն, որը մեզ տվել է այդ անկեղծ և ճշմարիտ սերը։ Մենք Աստծո խոսքից գիտենք, որ
Մեր հավատը առանց գործերի է մեռած եւ գործերն էլ առանց հավատի են մեռած։ Եթե մի բան մեռած է, կենթանության կարիք ունի, որ Աստծո ուզածով լինի։ Դրա համար այն հավատը, որ մեր մեջ կա, մեր գործերով էլ պետք է երևա եւ նաեւ մարմնավորվի, ոնց որ Հիսուսը Աստծո խոսքը մարմին առավ շրջեց մարդկանց մեջ, նույն ձևի էլ մեր հավատը, որ մինչև դու գործի չվերացես այդ հավատը, որևէ մեկը չի տեսնի։ Եթե բարի գործեր անես, Աստծուն փառք կբերես, եթե չար գործեր, քեզ կվնասես եւ քո կողքիններին, եւ Աստծո անունը չի մեծարվի։ Շատ հետաքրքիր բաներ կան մեր առաքյալների թղթերում, որ մեզ սովորեցնում են լինել գործնական։ Մենք երբեմն մտածում ենք, այդ շատ դժվար է կամ շատ հեշտ է, ոչ մի բան էլ հեշտ չի, ամեն ինչի համար պետք է աշխատանք տանես։ Մեղքեր կան, որ պիտի աղոտ քանաս ազատվելու համար, իրավիճակներ կան, որ սրտանց պետք է գոհանաս Աստծուց, որտև դա Աստծո պարգևն ու նվերն է քեզ։ Եվ մի փոքր հատված էլ Պետրոսի թղթից եմ ուզում կարդամ, որը իմ համար շատ մեծ օրհնություն ա եղել, եւ սենց հայտնության նման ինչ-որ մի բան, որ հետաքրքիր ձևով բացահայտել է Աստված իմ համար։ Ինչպես Աստվածային զորությունը կյանքի եւ Աստվածպաշտության վերաբերյալ բոլոր բաները մեզ տվեց նրա գիտությունով, որ մեզ փառքով ու առաքինությունով հրավիրեց, որոնցից ամենամեծ ու պատվական խոստումները տրված են մեզ, որպիսի սրանցով Աստվածային բնությանը հաղորդակից, աշխարհի ցանկություններից առաջ եկած ապականությունից փախչելով, եւ այս բանի համար բոլոր ջանքները դրած ձեր հավատքի վրա, առաքինություն ավելացնեք եւ թվարկումը ինչ ավելացնեք։ Բայց մինչև այդ ասեց, թե ինչի համար է եւ ոնց է մեզ տրված է ամեն ինչը։ Սրանք հարստություն են, սրանք գանձեր են, որ որևէ մեկը ձեզ չի կարող խոստանալ, առավել ևս ձեզ չի կարող տալ։ Դա անհնար բան է։ Եվ միայն Աստված է, որ իրեն մոտեցողներին, ովքեր սրտանց ուզում են իմանալ, թե ինչ կա Աստծո սրտում, քո համար, քո ընտանիքի համար, քո երկրի համար եւ որևէ մեկի համար, ու մասին դու մտածում ես, ում համար դու աղոտ ես անում։ Ուրեմն այս բոլոր բաները խոստումներ են մեզ տրված, որպիսի մենք Աստվածային բնությանը, ուղղակի Աստծուն հաղորդ լինելու հնարավորություն ունենք այս ամեն ինչի միջոցով։ Եվ թվարկում է, թե այդ կառույցը, այդ շենքը ոնց պիտի լինի քո անձի ներսում, որ մեկը մյուսին լրացնի, որևէ բան կիսատ չմնա քո մոտ, որ չկաղես մի ոտի վրա, ոնց որ կամ որևէ բան պակաս չլինի։ Ուրեմն առաջինը Պետրոս առաքյալը հավատքն է շեշտում։ Հավատքի վրա առաքինություն ավելացրեք, առաքինության վրա գիտություն, գիտության վրա ժուշկալություն, ժուշկալության վրա համբերություն, եւ համբերության վրա Աստվածպաշտություն, եւ Աստվածպաշտության վրա եղբայր սիրություն, եւ եղբայր սիրության վրա սեր։ Քանի որ այս բաները ձեր վրա կգտնվեն ու կաճեն, պարապ եւ անպտուղ չեն դարձնի ձեզ Տեր Հիսուս Քրիստոսին ճանաչելու մեջ։ Հետաքրքիր է, քույրեր, եղբայրներ ջան, այտենց առաջ մտածում ես, սերը սենց միանգամից կարաս դու սիրես, կարա տենց բանը լինի, Աստված մեզ տալիս է, ես էլ վկայեցի, որ այդ րոպեների ընթացքում այդ փոփոխությունը իմ մեջ եղել է։ Աստված մեզ այցելում է, Աստված մեր հոգին նորոգում է, թարմացնում է, մեր միտքն է նորոգում։ Բայց տեսեք, թե մինչև սերը հասնելը Պետրոսը ինչ հետաքրքիր բաներ է մեզ ասում, որ մեզ անհրաժեշտ են իրոք կյանքում, երբ որ տարիները անցնում են, դու նայում ես, այ ինչ-որ մի բան բաց եմ թողել կյանքում, առաքինություններիս վրա չեմ աշխատել, ժուժկալություն չունեմ, ծուլություն ունեմ, հարատևություն չունեմ, չեմ կարում երկար աղոթքի մեջ մնամ, կամ չեմ կարողանում ամեն օր աղոթել, չեմ կարողանում ամեն օր Սուրբ Գիրքը ընթերցել։ Սրանք բաներ են, որ մեզ ասում է, որ պետք է որ անենք։ Հավատ, առաքինություն,
գիտություն, Աստծո խոսքը սերտելը, օրինակ տարիներ առաջ մենք սիստեմատիկ սերտում ենք Աստծո խոսքը եւ ես որ նոր էի դարձի եկել այս երրորդ հարկում Մաթեոսի ավետարանը ենք սերտում իմ համար ես շատ հիմնային գիտելիքներ ունեցա ես այդ ժամանակ դրանից հետո գնացի բանակ ու տենց քիչ հնարավորություն կար կարդալու բայց այդ սերտողությունները այնքան խորը տպավորված էին իմ մեջ որ ամեն խոսքը ոնց որ գրված էր սրտիս ու մտքիս մեջ ու ինձ զորություն էր տալիս շարունակելու փորձությունները հաղթահարելու Եվ մինչև հիմա էլ բաներ կա, որ այդ ժամանակվանից հիշում եմ, ինչքան նոր գիտելիքներ ես ձեռք բերում, ամեն դեպքում այն հիմքը ոնց դրված է, շատ կարևոր է, որ լինի քո ներսում։ Եվ նաև Աստծո խոսքի հանդեպ սերը այդ ժամանակվանից իմ մեջ ավելի առաջացավ, որ տեսա, թե ինչքան լավ բաներ կա Աստծո խոսքում իմ համար։ Այս շատ կարևոր է, որ հենց այսօր Այդ մեր սերտողությունները մի քանի ամիս, որ մենք ունեցանք Զեյթունում, մեզ հիմնական հարցը, որ մեզ տրվում էր, այդ ինչ, որ դու կարդում ես, այդ բարի լուրը, ինչ է քո համար, անձամբ քո համար, դա բարի լուր է, թե չէ։ Հիմա այս հարցը հարության օրով եկեք մեզ տանք, այս հարության լուրը, անձամբ իմ համար, բարի լուր է, ինչքանով է բարի լուր և ինչու է բարի լուր, իմ ընտանիքի համար։ Գիտության վրա ժուշկալություն, ինչի մտածում եմ ինչի ժուշկալություն, որտեվ գիտությունը, երբ որ դու միայն գիտության վրա կենտրոնանաս, հպարտության մեջ կարաս ընկնես։ Ես ավելի շատ գիտեմ, քան այն մյուսը, եւ երբ որ դու հպարտություն ունես, դու ամեն ինչ կարաս, մեղքերի արմատն է հպարտությունը։ Մի օր մի հատ մի հոգի ինձ հարց տվեց, մի հատ մեղք ասեց, օրինակ այս մեղքը ինչի առաջանում։ Ես անկեղծ կոնկրետ այդ մեղքի մասին չէի մտածել, որ ինչի կարա առաջանա այդ մեղքը։ Հետո գնացի աղոթք արեցի, ուզում էի, իրոք աստվածային պատասխան էի ուզում ես հարցի համար, և աստված ինձ հայտնեց, որ բոլոր մեղքերի արմատը հպարտությունն է։ Եվ որ ես մի բանը քեզ չի պատկանում, դու ուզում ես տնորինես, այդ կլինի գույք, այդ կլինի չգիտեմ, ինչ-որ որևէ մի բան, ինչ-որ ձեր մտքով կանցնի կամ երբևից է անցել է, որ դուք մտածել եք, որ այդ ձերը լինի, դա ձերը չի, ձեզ չի պատկանում, բայց երբ որ հպարտություն կա մեր մեջ, մենք մեզ իրավունքներ ենք վերապահում այդ տարածքի վրա, այդ գույքի վրա, այդ մարդու վրա, մենք սկսում ենք ոչ աստվածային, ոչ հոգևոր կերպով փորձում ենք ազդել, ու լավ հետևանքներ դա չի կարա ունենա։ Մենք այս աշխարհի, այս հազարավոր տարիների այս պատմությունից տեսնում ենք այն մարդիկ, որ անձնատուր են եղել այս հպարտությանը, ինչքան ավերներ են բերել մեծ և փոքր դեպքերում, գլոբալ իմաստով, ինչ մեծ վնասներ են պատճառել մարդկությանը։ Նույն բաները մենք անում ենք մեր անձի, մեր մարմնի նկատմամբ, քանի որ մենք մեր մարմնի տերը չենք, և մեր կողքի մարդկանց նկատմամբ նույնպես։ Այսի ոտնձգությունը ոնց որ ուրիշի տնտեսության, երբեմն Աստծո տնտեսության վրա, որտեվ մենք պետք է հասկանանք, թե Աստված մեզ ինչ է տվել, մեր մարմնից սկսած, մեր հոգուց սկսած, մեր մտքից սկսած, եւ այս ամեն ինչը բերենք Աստծո ներկայության մեջ, որ ինքը տնօրինի, ինքը մեզ սովորեցնի տնօրինել այս ամեն ինչին, ինչը որ մեզ հանձնում է, եւ դրա համար մեզ պետք է ժուշկալություն, համբերություն, աստվածպաշտություն, աստվածպաշտության վրա եղբայրասիրություն և սեր։ Գիտենք, որ ամեն ինչի գլուխը սերն է։ Եվ Քրիստոսը իրասերը, աստված իրասերը հայտնեց, որ որդուն ուղարկեց մեր փրկության համար, որ ամեն հավատացող չկորչի, այլ հավիտենական կյանք ունենա։ Խոստովանի իրա մեղքերը և դառնա Աստծուն և Աստված ներումա մեր մեղքերը, Փառք Աստծո։ Եվ ուզում եմ խոսքս ավարտել, սիրելիներ, թող Աստված մեր մեջ ներգործի իրա հարության զորությամբ, այս խոսքերը, որ մենք կարդացինք, սրանք
Աստծո խոսքերն էին ամեն մեկի սրտի հետ Աստված տարբեր ձևերով ախոսում թող Տերը օրհնի մեզ, որ այս հաջորդականությունը կամ ամբողջությունը մենք պահպանենք, եւ եթե մեկը թերացել է մեկ ուրիշ բանի մեջ, կարողանանք խոնար լինել լսելու ամեն մեկս, եւ խոնար լինենք լսելու մեջ, եւ խոնար լինենք սովորեցնելու մեջ, որ եթե ես ընգնեմ իմ կողքի մարդը, վստահ լինի, որ ես այդ ժամանակ կլսեմ իր հորդորը, թույլ կտամ իրան ինձ բարձրացնելու այդ ընկած վիճակից, եւ նույնն էլ հակառակը, եկեք իրար տանք ես հնարավորությունը, որպես եկեղեցու անդամներ, որպես քույր եղբայրներ, իրոք ձևական չի այդ խոսքը, իրականում իրար հետ լինենք որպես քույր եղբայրներ, եւ կարողանանք օգնել միմյանց կառուցելու, եթե կլինի քննարկում, թող լինի կառուցողական, Աստծո սիրով, Աստծո առաջնորդությամբ, իրար զիջելով, իրար լսելով, որպեսզի Աստծո պատգամը մեր սրտերին հասնի, որ մենք կարողանանք փոխանցել, եթե մենք չլինենք այս դիրքում, եթե մենք չլինենք այդ լսողի դերում, մենք չենք կարա, եթե ես իմ եղբորը չեմ կարում, հա, սիրեմ, աներևույթ Աստծուն ոնց եմ սիրում, նույնն էլ հակառակը, եթե ես իմ եղբորը կամ քրոջը չեմ կարում լսեմ, գուցե սխալ բաներ ասում, այի տակ, մենք ամեն մեկս կարանք սխալվենք, բայց լսենք, համբերենք, որպեսզի իմանանք այդ մարդու սրտում ինչ կա, եւ կարողանանք օգնել, որ հավատքի կյանքում, իր առօրյա կյանքում, եթե ինչ-որ բաների կարիք ունի այս մարդը, կարողանանք իր ձեռքից բռնած իր հետ առաջ շարժվենք, եւ մեկս մյուսին ավելի մոտեցնենք Աստծուն, մեր աղոթքների միջոցով, իրար սիրելու, իրար ներելու, եւ որպեսի կառուցվի եւ հաստատվի Աստծո եկեղեցին այս երկրի վրա, թող Տերը օրհնի այս բոլոր խոսքերի մեջ, մեզ հավատարիմ դարձնի իրան, ավելի շատ իրա երեսը փնտրենք, ավելի շատ ուրախանանք իր հարությունով, եւ փառավորենք ամեն բանի մեջ մեր երկնավոր հորը, մեր Տիրոջը Հիսուս Քրիստոսին եւ Մխիթարիչ Սուրբ Հոգուն, Դավիթյանս Դավիթենից, ամեն։